Հարկ վճարողի ներկայացուցիչ Էդուարդ Բադալյանը Պետական եկամուտների կոմիտեի եկել վարչական վարույթ հարուցելու վերաբերյալ ծանուցագիր ստանալուց անմիջապես հետո։ Օրենքի պահանջն է՝ չկատարած պարտավորությունների գանձման եւ վարչական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ վարչական վարույթ հարուցելիս պարտադիր ծանուցել հասցեատիրոջը։ Պետք է իրավաբանական վարչությունը տեղեկացնում է, որ տնտեսվարողի պաշտոնատար անձինք պատշաճ ճանուցվում են մասնակցելու վերաբերյալ, սակայն երբեմն չեն մասնակցում վարչական վարույթներին եւ չեն ներգրավվում վարույթների վերաբերյալ առարկություններ կամ պատասխանատվությունը բացառող ապացույցներ։ Վարչական մարմինը ստիպված է լինում վարչական ակտեր կայացնել վարույթների ապացույցների հիման վրա։ Միջդեռ հնարավոր է բացառել վարչական ակտը, եթե տնտեսվարողը ապացույցներ ներկայացնի։ Այդ ամենին, ինչը քննարկվելով վարչական վարույթի շրջանակներում, ավելի օբյեկտիվ եւ բազմակողմանի քննության արդյունքում կայացվում է ճիշտ որոշում։ Ոնմն իրավիճակներից խուսափելու համար Պեկը վարչական վարույթերին մասնակցելու վերաբերյալ ծանուցագրեր ստացած անձանց հորդորում է մասնակցել վարույթին եւ ներկայանձնել իրենց առարկություն օգնելով գործը քննել համակողմանի։ Ես ստացա լսված լինելու հնարավորություն մեր փաստարկները մեղմաստնող հանգամանքները, որոնք մեր դարձիկով գտնում ենք, որ կա լսվեցին։ Իրավաբանական վարչությունը փաստում է, որ 2016-ին 15 թվականի համեմատ զգալի նվազել է վարչական ակտերի քանակը։ Արմեն Մնացականյանը սա բացատրում է նրանով, որ ծանուցված քաղաքացիները ներկայացրել են հիմնավոր առարկություններ։ Լիլիթ Ասլանյան, ժամ լրատվական։